Արդեն 20-ից 40, այսինքն հաղորդում ներկայացնելուց 40 րոպե անց մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի միջամտությամբ ինձ հաջողվեց մուտք գործել ոստիկանության բաժին, հանդիպել ոստիկանության բաժնի հետ, որտեղ էլ իմացա, որ փաստացի Արմեն Թավադյանը գտնվում է ոստիկանության Նոր Նորքի բաժնում եւ ապա տեղեկատվությունը տրամադրվել ինչպես մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմին, այնպես էլ ինձ որպես փաստաբան։ Ընդհանուր առմամբ ոստիկանության բաժին անձիկ փաստացի բերման են ենթարկվել ըստ ոստիկանության ձևակերպի։